Սելի այնակիցներ, երեկ հրա առաջ մենք լսեցին կառավարության ծրագրի 2022 թվականի կատարողականի զեկույցը։ Զեկույցում արտացոլված բազմաթիվ թեմաներին կցանկանայի անդրադառնալ, մանավանդ տնտեսական աճի գեղեցիկ պատմությանը, բայց ժամանակի սղությամբ կխոսեմ ընդամենը երկու հարցի մասին։ Առաջինը վերաբերում մեր պատմության և մեր դարավոր իղձերին։ Պարոն Փաշինյանը կոչ արեց փոխել պատմության ընկալման դիտանկյունը սոցիալ-հոգեբանական ընկալումը։ Իմիտն ավելի հստակ դարձնելու համար նա Արագածի օրինակը բերեց, թե Արագածի նկարները տանը կախված չեն, Արագածի մասին ավելի քիչ բանաստեղծություններ մարդիկ կգտնեն կան Արարատի։ Գիտեք, կառավարությունը, իշխող քաղաքական ուժը, հասարակությունը 5 տարի է փորձում է տարբեր խմբերի բաժանել, իրար դեմ հանել, հներ, նորեր, սևեր, սպիտակներ, բայց որ սարերն են փորձում իրար հակադրել, այդա արդեն նորություն է։ Ինչու է կառավարությունը կոչ անում փոխել պատմության սոցիալ-հոգեբանական ընկալումը։ Ինչու է կոչ անում սիրել Արագածը, սենյակներում Արագածի նկարը կախել։ Պարոն Փաշինյանը շատ լավ գիտակցում է, որ մենք հայերս մեր տներում Արարատի նկարներն են կախում, ոչ թե այն պատճառով, որ Արարատը շատ գեղեցիկ լեռ է, ոչ թե միայն այն պատճառով, որովհետև Ջամալունգման և Մոնբլանը և Կիլիմանջարոներն են գեղեցիկ լեռներ, այլ որովհետև հոգեբանորեն Արարատը համարում են հայկական, և ինչ որ միտեղ հոգու խորքում հույս ունեն, որ կվերադառնան Արարատ լեռ, բայց կառավարությունն այսօր բաց տեքստով կոչ է անում համակերպվել կորստի հետ։ Երկրորդ հարցը վերաբերում է Արցախյան հակամարտության կարգավորմանը։ Կառավարության մոտեցումներն էական փոփոխություն են կրել կառավարության ձևավորումից ի վեր։ Ժամանակի մեջ փոփոխություններն ավելի ակնառու դարձնելու համար նաև հիշեցնեմ, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինչ էր խոստանում ընտրություններից առաջ։ Չնայած գիտակցում եմ, որ շատերիդ համար ձեր նախընտրական ծրագրի գոնե այդ մարսը կարող է ալերգիկ ռեակցիա առաջացնել։ Նախընտրական ծրագիր, բառացիորեն մեջբերում եմ, Ղարաբաղյան հակամարտության խաղ և համապարփակ կարգավորումը պետք է հիմնված լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման առանց սահմանափակումների իրականացման վրա, որը բխում է Արցախի ժողովրդի գոտենական վտանգներին դիմակայելու անհրաժեշտությունից։ Ծրագիր, Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը կառավարությունը տեսնում է Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ստակեցմամբ հայտնի սկզբունքների և տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի վրա։ 21 թվական, ու 22 թվականին ագրվել։ Հայաստանի Հանրապետությունը կարծում է, որ խաղաղության պայմանագրի բանակցությունները պետք է տեղի ունենան ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության ներքո։ Միսկի խմբի համանախագահները արձանագրել են, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դեռևս լուծված չէ, պետք է կարգավորվի կողմերին հայտնի սկզբունքների և տարերի հիման վրա։ Եվ վերջապես այն, ինչ որ ներկայացրել է վերջերս, Հայաստանի Հանրապետության համար էական է Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների հասցեագրման երաշխավորված մեխանիզմների ձևավորումը, որը կունենա միջազգային տեսանելիություն և ներգրավվածություն։ Ինչպես տեսնում եք, ընտրություններից առաջ և նույնիսկ 21 թվականին ծրագիրը կազմելիս կառավարությունը գտնում էր, որ հակամարտությունը պետք է կարգավորվի Արցախի ժողովրդի ինքնորոշման առանց սահմանափակումների իրականացման վրա։ Ինքնորոշում առանց սահմանափակումների, առանց սահմանափակումների։ Ամեն ինչ պարզ է վստակ, բայց արդեն 21 թվականի կատարողականի զեկույցի ժամանակ կառավարությունը փորձում էր արդեն ինքնորոշման իրավունքը մի քիչ վախվորած արտահայտել երևույթին։ 22 թվականի կատարողականի մեջ կառավարությունն այլևս չի խոսում ինքնորոշման մասին։ 88 թվականից ի վեր Հայաստանի կառավարությունը առաջին անգամ չի խոսում ինքնորոշման մասին, 88 թվականից ի վեր։ Դեռ 88 թվականին հայկական կողմերը հղում էին կատարում Սովետական Միության Սահմանադրության 70-րդ հոդվացի վրա, Ադրբեջանը 78-րդ հոդվացի վրա։ Ոչ Ղարաբաղյան շարժումը, դա ինքնորոշման իրավունքի շարժում էր։ Այսօր իշխանությունները ինքնորոշման մասին չեն խոսում։ Առաջին անգամ 35 տարվա ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունների մոտեցումները իրար համընկան։ Ինքնորոշումը հանենք Ղարաբաղյան հակամարտության կարգավորման սկզբունքներից։ Իսկ ինքնորոշման իրավունքը համարում են ձախողման պատճառ, դեռ մի հատ էլ ինքնորոշման իրավունքը փորձում են վերախմբագրել։ Ինչն է ինքնորոշման իրավունք, ես նախորդ անգամ կարդացի, բայց կարծում եմ մի անգամ էլ կարդալը վնաս չի տա։
Ելնելով ժողովուրդների իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքի սկզբունքից, բոլոր ժողովուրդները միշտ իրավունք ունեն լիակատար ազատության պայմաններում, երբ եւ ինչպես իրենք ցանկանում են, որոշել իրենց ներքին եւ արտաքին քաղաքական կարգավիճակը, առանց արտաքին միջամտության եւ սեփական հայեցողությամբ իրականացնել իրենց քաղաքական, տնտեսական, սոցիալական եւ մշակութային զարգացումը։ Ինչպես տեսնում եք, իրավունքների որևէ սահմանափակում չկա։ Որևէ ակնարկ չկա ելակետային կարգավիճակին, որևէ պնդում չկա, թե ինքնորոշվելու համար պետք է նախ ինչ-որ մեկի կազմի մեջ լինել։ Ոչ, ինքնորոշում ես եւ տնօրինում ես քո ճակատագիրը։ Կրկնում եմ, սահմանափակում չկա։ Արցախի ժողովուրդը կարող է ինքնորոշվել, օրինակ, եւ վերամիավորվել Հայաստանի հետ, ինչ պետք ասենք։ Ոչ, 35 տարի Ադրբեջանը սահմանափակում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, ասում էր ինքնորոշվի, բայց իմ տարածքում, հիմա էլ Հայաստանն է ասում, հիմա էլ Հայաստանն է սահմանափակում մտցնում, թե բա ինքնորոշվելու համար պետք է նախապես Ադրբեջանի կազմում լինես։ Այս սոփեստությամբ կառավարությունը մերժում է ժողովրդի ինքնորոշման իրավունքը, կրկնում եմ, առաջին անգամ 35 տարիների ընթացքում։ Հիմա փորձենք հասկանալ, թե ինչու հանկարծ կառավարությունը որոշեց հրաժարվել այդ դիրքորոշումից։ Ակնհայտ է, Ադրբեջանի սպառնալիքները, Ադրբեջանի պանջներին ու սպառնալիքներին ու հոխորտանքներին դիմակայելու անկարողությունը, այն ազգակործան համոզմունքը, որ Արցախը զիջելով կարող ենք փրկել սովետական Հայաստանը 29800 քառակուսի կիլոմետրը, այս պայդրությամբ ավելի քիչ։ Պատիշխանությունները փոխանակ խոստովանելով, որ իրանք չեն կարողանում դիմագրավել առկա մարտավենին, չեն կարողանում կատարել այս նախընտրական ծրագիրը, չեն կարողանում իրականացնել նույնիսկ 2021 թվականի նախընտրական ներողություն կառավարության ծրագիրը, փորձում են մեղքը բարդել նախկինների եւ միջազգային հանրության վրա։ Պարոն Փաշտյանը հայտարարում է, որ բանակցային գործընթացը ձևավորել ենք, որովհետև առաջ ենք մղել ինքնորոշման խնդիրը, քանի որ 2007 թվին հայկական կողմը համաձայնվեց, որ հակամարտությունը պետք է կարգավորվի հենց այդ սկզբունքի վրա։ Հետևաբար ընդունել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Բայց եթե Հայաստանը պնդելով ինքնորոշման վրա 2007 թվին ընդունել է, որ ներողություն ենք, որ Արցախը 2007 թվի դրությամբ Ադրբեջանի կազմում է եղել, Ադրբեջանը դրա հետ պետք է սիրահոժար համաձայնվեր, չէ՞։ Բանականությունը դա է ասում, Հայաստանն ասում է Արցախը ուրեմն պետք կանի Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը ինչի պետք ասի, չէ՞։ Միգուցե Ադրբեջանը այդքան ախմախ է։ Եթե Ադրբեջանը այդքան ախմախ է, ուրեմն ասեմ, ապրիլ ամսվա 20 օրերի ընթացքում Ադրբեջանը ռազմավարական համագործակցության պայմանագիրը կնքել 3 երկրների հետ՝ Բոսնիա Հերցեգովինա, Տաջիկստան եւ Ղազախստան։ Եթե մի քիչ ավելի հետ գնանք Հունգարիա, մի քիչ ավելի հետ գնանք Խարակող համաձայնագիր, մի քիչ հետ գնանք Ուրսուլա ֆոն դեր Լայնի այդ պայմանագիրը, ինչով կարող է պարծենալ Հայաստանի արտգործնախարարությունը, չգիտեմ, ասեք, կա ինչ-որ մի հատ ռազմավարական փաստաթուղթ, որ վերջերս է ստորագրվել։ Իսկ ինչ է իրականում քննարկվել այս տարիների ընթացքում։ Իդեպ, այս Մադրիդյան սկզբունքները առաջին անգամ հրապարակվել են 2006 թվականի հունիսի 22-ին։ Մադրիդյան սկզբունքների տարերից մեկը, սկզբունքներից մեկը առաջարկում էր մեխանիզմ, որով Արցախի ժողովուրդը ինքնորոշվեր։ Ժողովուրդը ասում էր, այո, հասկացում էր ադրբեջանցի եւ հայ նույն պրոպորցիաներով, 85 պլյուս մինուս հայ, 15 պլյուս մինուս ադրբեջանցի եւ 1-2 ազգային փոքրամասնություն։ ԼՂ-ի վերջնական իրավական կարգավիճակը կորոշի պլեբիսցիտի միջոցով, որը ԼՂ-ի բնակչության ընձեռում է կամքի ազատ եւ իրական արտահայտում։ Պլեբիսցիտի ընթացքում հարցի կամ հարցի ձևակերպման սահմանափակում չի լինելու։ Այս սկզբունքի հիման վրա կարգվում են այն տարբերակում, որը ժառանգել է այս իշխանությունը, որը դուք պարոն Փաշտյան հրապարակեցիք Կապանում, որը կարող ենք պայմանական կոչվել Կրակովյան փաստաթուղթ։ Գրված էր, կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը հանդիսացող համընդհանուր քվեարկության անցկացման միջոցով կորոշվի Լեռնային Ղարաբաղի իրավական կարգավիճակը, որը կլինի իրավական առումով պարտադիր, քվեարկության դրված հարցը կամ հարցերը չպետք է սահմանափակվեն եւ կարող է ներառել կարգավիճակին վերաբերվող բոլոր տարբերակները։ Օրինակ, ուզում եք վերամիավորվել Հայաստանի հետ, ուզում եք միություն կազմել, ենթադրենք, Տանզանիայի հետ, որտեղ գտնվում է գեղեցիկ Կիլիմանջարո սարը։ Սա այն է, ինչ Հայաստանի իշխանությունները ժառանգել էին։ Այն տարբերակը, որը ծնվել է իրենց բանակցությունների ընթացքում եւ վերջնականացվել է,
2020 թվականի հունվարի 20-ին այլ բան է ասում։ Ինչ բան է ասում, եթե ավելի դրական բան է ասում, բառացրեն մի քանի։ Եթե այլ ավելի լավ բան է ասում, քան թե կրակվի փաստաթուղթը, հրապարակեք։ Հրապարակեք, դուք էլ գիտեք, որ շատ ավելի վատ տարբերակ է։ Բայց երբ 2019 թվականի հունիսի 20-ին տեսակ, որ խաղը ավարտվել, իրականում ոչ թե խաղն է ավարտվել, այս ռաունդը գնում էինք պարտության, ապա պետք է վերկենայիք ասեք, այս ռաունդը ես այլևս չեմ կարողանում անել։ Դա վերջի դիտարկումն էր, գիտեք, անլուծելի խնդիրը անլուծելի է լուծողի համար, բայց չի նշանակում, որ անլուծելի է այլոց համար։ Հա, կարող եք ասեք, եւս մի դիտարկում, եթե դեմ չեք ու վերջ։ Լավ, կարող եք ասեք, այդքան լավն էր, դե 30 տարվա ընթացքում լուծեիք։ Գիտեք, բազմաթիվ կոնֆլիկտներ, որոնք տարիներ են ձգվում, օրինակ Կիպրոսյան հակամարտությունը 50 տարի է, Քաշմիրի խնդիրը, Արաբիստայելական խնդիրը, բայց այդ մարդիկ, ովքեր չեն կարողացել վերջնական լուծել, չեն վնասել խնդիրը, կապիտալ վնաս չեն հասցրել, բժշկության մեջ կամ մի տերմին, ամենակարևորը մի վնասի, եթե չեք կարողանում լուծել, գոնե չվնասեիք, շնորհակալություն։